Արապեցիների հողը ոտքի տակ երերում է, սողանքային գոտին այս համայնքում առավել ակտիվ է, ոչ նույնքան հրատապ, բայց խնդիրը լուծում է պահանջում նաև ջաջուր համայնքում։ Հիփոթեկային վար, հնարավորություն երիտասարդ ընտանիքին, թե մտահոգություն ապագայի համար։ Գյումրու գերեզմանատներում ազատ հողատարածքներ այլևս չկան, խնդիր է նաև հին ու վաղեմի գերեզմանոցների ու հուշաքարերի պահպանությունը։ Սեփական բնակարան ունենալու ցանկություն բոլորը ունեն, միայն թե բնակարան ամուտ նշելու հնարավորություն յուրաքանչյուրին չէ, որ տրված է։ Կայուն աշխատատեղ, հաստատուն աշխատավարձ, սրանք հիմնական նախապայմաններն են, որոնք անհրաժեշտ են քաղաքացուն բանկի միջոցով բնակարան ձեռք բերելու համար։ Հայաստանում աշխատանք դե բոլորս գիտենք, որ չկա, գյուղերում գյուղական աշխատանքն էլ հույսերը ստանում են երկնքի վրա, դել ապագաչի ամեն պահի կարգուտ, երաշտ, ամեն ինչ, աշխատանքը այսպիսին է, արդագնա աշխատանքով պետք է հավակես կամ ինչ-որ մեծ է գումարդ վաստագես, մի քիչ-քիչ ամեն ինչից օգտվելով վաստագես և տուն առնես, դա էլ կտևի տարիների պատմություն, չես կարող մեր Հայաստանում հիմա ստեղծես ու մեկից բնակարան կանես։ Բարսեղյանների երիտասարդ ընտանիքն ազատանում է բնակվում Գյումրիում բնակարան ձեռք բերելու ցանկություն վաղուց ունի, միայն թե ներկայացված փաստաթղթերը չեն բավարարել վարկը տրամադրելու համար։ Եթե այսօր մեր Հայաստանում պայմանները լիներ աշխատանքի, բավարար աշխատանք ստանայինք, մոտ 20 տարվա մեջ տոկոսները կհարմարվեր ապրելու և ամեն ինչի, բնակարանը կնելու և ընտանիքը հետագայում ապրելու համար, բայց որ չեն տրամադրում։ Նրանց ընտանիքը միակը չէ, որ նման խնդրի առջև է կանգնած։ Մեր մարզի պայմաններում երկգործազրկության բարձր ցուցանիշ կա ու երիտասարդների 50%-ից ավելին անգործ է, այս վարկատեսակից օգտվելու հնարավորությունը գրեթե զրոյական է, սակայն անօթևանությունը ևս երխնդիր է, հենց դրա համար էլ հատկապես Շիրակցուն է անհրաժեշտ օգտվել ծրագրից։ Ծրագիրը դրական է, նպատակ ունի հասանելի դարձնել հիփոթեկային վարկերը երիտասարդ ընտանիքներին։ Բնականաբար առաջին հայացքից, որ նայում ենք, պայմանները շատ լավն են։ Եթե մայրաքաղաքում ապրողի համար դրական է և մաչելի է իմ կարծիքով, ապա մարզերում այստեղ մենք ունենք խնդիր։ Սա պայմանավորված է նրանով, որ ընդհանուր սոցիալ-տնտեսական ֆոնը մարզերում ավելի բնականաբար վատ է, պայմանավորված առկա գործազրկության մակարդակով, որն ավելի բարձր է, աղքատության մակարդակով։ Ոչ բոլորն են այդ ուղով մինչև վերջ ընտանում, որովհետև կյանքը շատ արագ է ընտանում ու այսօր աշխատում եմ արդեն, հաջորդ օրը կարող է զրկվել աշխատանքից կամ գումարը չբավականացնի կամ տունը ցանկություն ունենա փոխելու, 50%-ը սուբսիդավորում է բանկը, պետությունը, բայց հետո կարող է կրկնակի արժենա այդ տունը։ Դրա համար մենք անձամբ խորհուրդ չենք տալիս։ Աշխատողների ճաճադերն այնքան աշխատավարձ երիտասարդները չեն ստանում մարզերում կոնե, որ կարողանան այդ հիփոթեկային պրոդուկտից, որն առաջարկում է պետությունը, օգտվեն։ 200 000 դրամից ավել կայուն եկամուտ է անհրաժեշտ, որպեսզի ընտանիքը կարողանա օգտվել վարկատեսակից։ Պրոբլեմ է 30% կանխավճարի նախապայմանը, որովհետև 30%-ը, եթե մենք վերցնենք 16 միլիոն դրամ, որը տրված է մաքսիմում կարող է ծրագրով տրվել, դա 4.8 միլիոն դրամ է, որը բնականաբար շատ դեպքում դժվար է հայթայթել երիտասարդ ընտանիքի համար և բավարարել այդ պայմանը։ Գյումրիում աշխատող բանկերի կառավարիչների հավաստիացումներով օգտվողների թիվը թեև փոքր էր սկզբից, սակայն հիմա աճի միտում կա։ Պատճառն այն չէ, որ կենսամակարդակի բարձրացում կա, պարզապես առաջարկվող պայմանները հետս հետե հարմարեցվում են հասարակությանը։ Երիտասարդ այն ընտանիքը, որը հենց այդ ճանապարհով է ցանկանում բնակարան ձեռք բերել, դիմում է բանկ ներկայացնում համապատասխան փաստաթղթային փաթեթ։ Վարկի առավելագույն տոկոսադրույքը 10.5-ից 11% է։ Պետության սուբսիդավորման արդյունքում երիտասարդ վարկառուն հիփոթեկային վարկը ձեռք է բերում առավելագույնը 8.5-ից 9%-ով։ Հայաստանի Հանրապետության մարզերում սուբսիդավորումը 4% է կազմում, այսինքն վարկառում 6.5-ից 7% է վճարում։ Այս պահին ունենք մոտ 46 հաճախորդ, 250 միլիոնի դրամի կարգի գումար ենք տրամադրել, բայց
ակտիվացրել ենք մեր կորզինացիոն նշվածությամբ եւ փորձում ենք մաքսիմալ առավել կմար հավաքել հիպոթեքով։ Դիմորդների քանակը բավականին շատ է, արդեն այս մոտակա ամիսներին ակնկալում ենք պորտֆելի կրկնապատկում։ Երբ հաստատքային բոլոր պահանջները բավարարվում են, վարկառուի հաջորդ քայլը տան ընտրության հարցն է։ Նախկինում այդ պարտականությունը հենց վարկառուն էր ստանձնում, սակայն անօրինականություններից խույս տալու համար դա հիմա կատարվում է բանկի ու անշարժ գույքի գործակալության աշխատակիցների միջոցով։ Անշարժ գույքի գործակալության աշխատակիցը հենց այսպես սենյակ առ սենյակ բոլոր առաջարկվող բնակարանները լուսանկարում է ամենայն մանրամասնությամբ նկարները բնակարանի փաստաթղթերով ուղարկում Երևան։ Գործակալության համապատասխան հանձնախումբը նարկում ու սահմանում է տվյալ տան գինը։ Նկարեցինք տեղակայումը, որտեղ է տեղակայված շենքը, շինությունը, որ հարկ է նշում ենք, ու տան վիճակը, ինչպես է, ասենք, հարդարված է, հարդարված չէ, այդ ամբողջությամբ նկարում ու գալում ենք Երևան կամաս, այնտեղ արդեն նայում են տունը որտեղ է գտնվում, ինչ վիճակ է, որ արդեն այդ ժամանակ շուկայական արժեք տան։ Վարկի տրամադրման ռիսկայնությունը նվազեցնելու նպատակով նախ ուսումնասիրվում են վարկառուի ներկայացրած տվյալները, որոնք վերաբերում են կայուն աշխատանքին եւ հաստատուն աշխատավարձին։ Հայաստանի Հանրապետության երիտասարդ ընտանիքը, որի ամուսնական զույգի գումարային տարիքը չի գերազանցում 60 կամ 1 երեխա ունեցող միայնակ ծնողները, եւս կարող են օգտվել այս վարկատեսակից։ Վարկառումը հենց ինքներենով որպես product ռիսկային կորզոն է, իր ամեջ ռիսկ է պահանջում վարկային ռիսկ։ Բայց այդ մեր հաշվարկը ֆինանսական վերլուծությունը հենց հիմնված է այդ ռիսկերը մինիմալ նվազեցնելու։ Շատ են ստուգումները, փաստաթղթային հարցերը ու նաև տոկոսներով այսօր դա կարող է աննկատ թվա, բայց 20 տարին բավական երկար ժամկետ է ու ոչ մեկը չի կարող երաշխավորել, էլի 20 տարվա ընթացքում կարողանա ինքը այդ տան հարցը լուծել, թե չէ։ Ժամկետանց հաջախորդների համար գոյություն ունի մշակված պրոցեդուրա, ուրեմն օրերի օրի քանակություն գոյություն ունի, որը անցնելուց հետո ժամկետանություն, այդ օրը անցնելուց հետո տվյալ վարկառով զբաղվում է մեր խնդրահարույց վարկերի բաժինը, եթե այդ էլ օգուտ չի տալիս, նոր դիմում ենք իրավանական բաժին ու գործակցում է դատարան։ Մարզերում հիպոթեքային վարկատեսակով հետաքրքրվողների միայն 10%-ն է օգտվում։ Ներկայացվող պայմանների առավել հեշտացումը կնպաստի, որ մեր մարզում վարկատեսակից օգտվողների թիվն ավելանա, եւ երիտասարդ շատ ընտանիքներ, որոնք անօթևան են կամ էլ պարզապես նոր բնակարան են ցանկանում գնել, օգտվեն պետության առաջարկած տարբերակից։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Մարզային ամփոփագիր։ Հայաստանի սողանքային կոտիներից 233-ը համարվում են ամենավտանգավորն ու ամենաակտիվը։ Դրանցից երկուսը գտնվում են Շիրակի մարզում, Արափի եւ Ճաճուր համայնքներում։ Արափին չնայած 2011 թվականին որոշակի հատկացումներ եղավ, սակայն դրանով խնդիրը չլուծվեց։ Արափիում հողովոտքի տակից գնալու մասին խոսքերն ուշացված չեն։ Այստեղ ամեն օր կետինը տեղաշարժվում է։ 120 ընտանիքի ապական օդից ավելի ճիշտ սարից է կախված։ Տասնամյակներ առաջ Արափիում տները կառուցվել են առանց մասնագիտական ուսումնասիրությունների, մինչ երկրաշարժը գյուղացիները երևակայել անգամ չէին կարող, որ Արափին սողանքային կոտում գտնվող գյուղ է։ 88-ի աղետից հետո էլ այն արդեն իրենց զգացնել է տվել։ Մի կողմից գյուղի ստոր կետնյա ջրերը, մյուս կողմից էլ կետերը տարեստարի նպաստում են տների մաս-մաս բլուզմանը։ Սարիլանջին կառուցված շինություններն արդեն մի քանի սանտիմետրով ցած են իջել։ Կիրակոսյանների բնակարանը 60-ականներին է կառուցվել։ Համբարձում Կիրակոսյանը պատմում է, որ մինչ երկրաշարժը տնից բողոք չեն ունեցել։ Աղետի ժամանակ տանը գրեթե ոչինչ չի եղել։ Ամեն ինչ 88-ից հետո է սկսվել։ Այս վիճակը եղավ 2000 թվականից կա։ 10 տարվա շատ պատմություն ունի։ Էսպես կա այս վիճակը։ Տարեստարի սողանքների հետ էսպես ունի հետ նստված կուտա է, սենյակները նաև քարերը 5 սանտիմ, 10 սանտի արդեն իրարից հեռացել են բոլորը։ Նույնը կատարվում է այս անգյունում լրիվ։ Պատը լրիվ այս սենյակից անջատվել է, կդրվասկունի սողանքի մեջ է գտնվում։ Տրուբեք արդեն 5 սանտուց ավելի շենքը նստել է, տունը սենյակը նստել է, տրուբեք իսկ երևա արդեն ասենք ներգազը չներգազ, էլի արդեն նստվածքը ունի։ Նույն են կողեն անգնել, արիսախ, նույն առաջի հարգը։ Երբ պատերը նոր էին ճակտվել, մի կերպ սեփական միջոցներով նորոգել են, սակայն տարեստարի դրանք ավելանում ու խորանում են։ Գրեթե նույն վիճակն է յուրաքանչյուր առափեցու տանը։
մենք գտնվում ենք գյուղի սողանկային վտանգավոր գոտում։ Այ վերևում տուն է, որը լրիվ ամբողջովին սողանկի տակ է եւ բնակիչները այնտեղ փաստորեն այլևս չեն բնակվում։ Սողանկը խնդրեմ, պարզ երևում է, հատկապես այս ճանապարհի հետ կապված։ Շատ հաջախագի սողագի հետևանքով ճանապարհը փակվում է, անցուդարձանելը հնարավոր չէ եւ հաջախագել մաքրվում է ճանապարհը հողերից, սողանկի բերված հետևանքներից։ Սողանկի տակ է եւ վտանգավոր են նաեւ այս տները։ Խնդրեմ, պարզ երևում են ճակերը, սողանկի հետևանքները եւ բնակիչները շատ հաջող խուսափում են տներում մնալուց։ Եղավ 4 տարի գուկաստի սողանկը։ Մաքրենգը գուկայելի սենք վնաս կուտա մեզի։ Գյուղապետարանը մաքրեց մեր 15 օր առաջ, նորից տան էլի սենք եղավ։ Հնար չկա, հնարավոր չէ, տունն է կշեպ, տունը պարգած, սենք ձենգը լսես, ես ինչ գիտեմ, ինչ կադարվի գը։ Գյուղի 120 տուն կառուցված է սողանկային գրունտի վրա, որոնք ակտիվանում են գարնանը ծնհալի ժամանակ։ Տեղի պատասխանատուներն այս մասին գիտեն, գիտեն նաև կառավարությունում։ Թվականի վերջին 11 ընտանիքի համար վկայագրեր տրամադրեցինք կառավարության կողմից հատկացված 44 միլիոն դրամ գումարի շրջանակներում եւ այդ 11 ընտանիքը մինչեւ 2012 թվականի հուլիսի 1-ը ձեռք բերեցին բնակարաններ եւ տեղափոխվեցին սողանկային գոտուց։ Այդ ծրագիրը իրականացնելուց հետո անցել է 2.5 տարի եւ դեռեւս որևէ ահազանգ չենք ստացել։ Բոլորովին վերջերս այս տեղանքում ճապոնացիների եւ տեղի մասնակիցների կողմից արվել են ուսումնասիրություններ։ 2014 թվականին նախարարության եւ Ճապոնիա հետ համապատասխան գործակալության միջեւ կնքվել է պայմանագիր, համաձայն որի այս տարի հոկտեմբերի 31-ին աշխատանքային խումբ է այցելել Արապի համայնք ուսումնասիրելու սողանկային կոդին, որին մասնակցել են նաեւ մեր մարզային փրկարարական վարչության մասնագետները, արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարար ծառայության համապատասխան վարչությունների մասնագետները, շարունակական է այդ ուսումնասիրությունները, որի արդյունքում կկազմվի ուրեմն միջոցառումների, արդեն կոնկրետ գործողությունների ծրագիր, համաձայն որի կընթանան աշխատանքները։ Հիմնական վտանգավոր 3 տեղամասեր կան Արապի համայնքում, դա ուրեմն այն տեղամասն է, որտեղ մենք ենք գտնվում հիմա, հյուսիսային հատվածն է, ուրեմն Տբրոցի հատվածն է եւ գերեզմանների հատվածն է Արապի համայնքի։ Ուսումնասիրությունները, որոնք իրականացնում են ճապոնացիներն, անհասկանալի է։ Ինչ աշխատանքներ են կատարում։ 4 կետ նախատեսում է իրականացնել ուղայաց էլեկտրական զոնդավորում, դա մի օրվա աշխատանքը, եւ դրա նպատակը անհասկանալի է, թե 4 կետը ամբողջ սողանքի համար ինչ կտա։ Եվ մեկ հորատանցք։ Ճիշտն ասած, ես ինչքան ծանոթ եմ այդ ծրագրին, դա փորձնական ծրագիր է, այդտեղ իրականացվում։ Ես չեմ հասկանում դրա նպատակը որն է։ Այստեղով անցնում էր գլխավոր ջրագիծը, որից մի հատ ջրագիծ գյուղացիները վերցրել էին այս տները ջրամատակարարում ապահովելու համար եւ շատ ցածր որակի ջրաբաժանում էր իրականացվել, այսինքն մեծ քանակությամբ արտահոսքեր գնացել եւ այսեղ առաջացել էս փոքր սողանքը։ Բայց ամբողջ գյուղի տարածքը, այ ես բանով եթե այ ես կտրվածքի վրա որը նկարած է, սա արդեն դեպի վերևի գյուղեր գնացող մասն է, այն հարթ տարը, որ դեպի ոսկե հասկ բան այդ գյուղը գնա։ Այդ դաշտերը ջրելու ժամանակ ոռոգման ջրերը ներծծվելով ճաքերը տուֆերի միջով, դրանք գալիս մտնում են գյուղի տակը, կոպիտ ասած։ Առաջին հերթին պետք է ջրերի դեմը առնչվել։
Իսկ հաճաճուրում պատկերը մի փոքր այլ է։ Այստեղ սողանքն ակտիվացել է ճանապարհաշինական աշխատանքների ժամանակ։ Երկաթգծի եւ թունելի տարածքում գտնվող այս սողանքային կոտին համայնքապետի վստահեցմամբ հաճախակի է ուսումնասիրվում եւ տարվում են համապատասխան եզրակացություններ։ Եվ այդ ժամանակ շինարարներ նկատեցին, որ տեղ ունենում ակտիվ հողային շերտի շարժումներ, այսինքն սողանքներ։ Ուստի աշխատանքները դրա հետևանքով դադարեցրին եւ հիմնական հողի տեղաշարժը դա հողի գրունտից էր կապված, որովհետեւ այստեղի հողը համարում է կավային հող, մինչեւ այսօր հողի տեղաշարժը չի նկատվել։ Նույն ջադուրի սողանքի մասի հետ կապված կառավարությունը ֆինանսավորում իրականացրեց եւ մենք կատարեցինք ուսումնասիրություններ, որի արդյունքում այնտեղ կատարեցին թունելում արդեն ամրացման աշխատանքներ կատարեցին։ Երկաթգծի թունելում, որին սպառնում էր սողանքը։ Սակայն կոնկրետ սողանքային լանջի տարածքում լուրջ ուսումնասիրություններ չկատարվեցին։ Դա իհարկե նախագծողների սխալն էր, որովհետև այն խնդիրները, որ մենք առաջ էինք քաշել մեր ուսումնասիրությունների արդյունքում, դրանց երևի 10% նույնիսկ չլուծվեց։ Ճաճուրում թեև խնդիրն առկա է, այնուամենայնիվ առաջնային լուծման կարիք ըստ մասնագետների ունի Արափի համայնքը։ Սկսած 2008 թվականից Գյումրու առաջին և երկրորդ գերեզման հատներում նոր հողհատկացումներ չեն իրականացվել։ Այդպես են վստահեցնում պատասխանատուները, սակայն երկրորդ գերեզման հատանը գրեթե ամեն օր հուղարկավորություն է տեղի ունենում։ Այդ են վկայում թարմ շիրմաթմբերը և դեռ չթարղամած ծաղիկները։ 8 ամիս է, ինչով Սեպ Ավետիսյանը ստանձնել է Հավեր Շիշատակ Փակբաժնետիրական ընկերության տնօրենի պաշտոնը, հասցրել է ուսումնասիրել ոլորտը, ծանոթանալ առկա խնդիրներին։ Ասենք տեղ չկա, մի փոքր տեղ է։ Գալիս է 5 գերեզմանատան, գերեզմանատերը գալիս, ինչու համար տվեցիք այս տեղը։ Չկա տեղ, որտեղ տանք։ Եթե տեղ չկա, կարող է պետք է մնա աճյունը։ Կարևոր գործն ըստ տնօրենի չափագրումներ կատարելն է։ Պետք է պարզելու հստակեցնել տրամադրված հողատարածքների օրինական լինելը, իրական չափերն ու սահմանված չափորոշիչներին համապատասխանելը։ Սակայն գործն այնքան էլ դյուրին չէ։ 3 գերեզմանատան համար հատկացված տարածքների չափերը ժամանակի ընթացքում, հատկապես 88-ի երկրաշարժից հետո, ենթարկվել են փոփոխության։ Դրանք ընդլայնվել են ու ներկայում այստեղ նոր հատակագծի կազմումը գրեթե անհնար է, իր հերթին ավելացնում է ընկերության գլխավոր ինժեներ Մուշեղ Գրիգորյանը։ Խարտվել է երկրաշարժից հետո այդ նորմերը, որն էլ հիմա հնարություն չի տալիս, որ ինչ նեղատակագից և վերայատերից տրամադրենք մենք այցարին, ասենք այս գերեզմանը տիրոջը։ Ոլորտի պատասխանատուները գտնում են, որ հետս հետ է պետք է վերացնել այն կարծրատիպը, թե գերեզմանատներում անհրաժեշտ է շքեղ դամբարաններ կառուցել, կամ այսպես ասած լավ ու վատ տեղերի համար ցանկանալ խոշոր գումարներ վճարել։ Ըստ գործող կանոնակարգի տարածքի հատկացումը կատարվում է 12 քառակուսի մետր մակերեսով, բայց երբեմն քաղաքացիները չգիտես ինչու ավելի մեծ մակերեսով հողատարածք են պահանջում։ Հովսեփ Ավետիսյանը բացառում է հողատարածքների հատկացումների համար գումար վճարելու տարբերակը։ Դերի բան ուճ, ասենք 12 քառակուսի հետո ասենք վարտը վերցնում է 18 քառակուսի 20-ը ամջալի։ Գերեզմանատներում առկա խնդիրներից պատասխանատուներն առաջնահերթ են համարում ոչ միայն նոր հողատկացումների, այլև հին ու վաղեմի գերեզմանոցների ու հուշաքարերի պահպանման խնդիրը։ Այն հիմնականում առկա է Գյումրու առաջին գերեզմանատանը։ Առաջին գերեզմանոցում, որովհետև հողակավորված են ճանաչված մարդիկ, ասում են, որ քանդել են 5 գերեզմանոցները, վաճառում են։ Այդ հասկացողության համար հանձնաժողով են որոշել քաղաքապետարանից, մենք բոլորս, մարդը իրան գերեզմանոցը, հին է, քանդեք է, նորի կսարկե, բայց մենք այդ մարդուն ասում ենք, որ այդ քարը, 30 տարվա քարը, նորից կտնես տեղը, չեն թողնում, որ քարը դուրս հանել գերեզմանոցից։ Բայց ես ինչ վիճակի եմ, այս մարդուն ասեմ, թե պապի քարը մի հա։ Որ ինքը դրա նպատակը հարմարության խնդիրն է տնում, այսինքն սա արդեն պատմական հուշարձան է, հիմա ճիշտ է իր պապինն է, իր հորեղբայրն է կամ տատիկն է, ես չգիտեմ ով կարող է լինել, գերեզմանի պահպանական տերիտորիա է, հեվ հուշարձան ինքը այդպիսին պահպանության ենթակա պետության կողմից
միավոր է հանդիսանում։ Ըստ պատմական միջավայրի պահպանության Շիրակի մարզային ծառայության պետ Ավետիք Մելիքսարքսյանի, գերեզմանները, այդ թվում հուշակարերն ու դրանց պատկանող տարածքը, համարվում են պատմամշակութային արժեք։ Դրանք տեղաշարժել կամ խաթարել արտաքին տեսքը ըստ գործող կանոնակարգի չի թույլատրվում, ասում է Ավետիք Մելիքսարքսյանը։ Բարեկարգերը, բարելավելը, կողքը մաքրելը այլ բան է, հուշակարը, ինչպես դուք ասացիք, նորացնել թե թարմացնել այլ բան է։ Խնդիրը կանում է հետևյալում. Եթե մեկը ցանկանում է այդպիսի գործառույթ իրականացնել, առաջին հերթին օրենքն ասում է, այդ հուշարձանը, այդ հուշակարի նախնական տեսքը պիտի պահպանի։ Եթե պատմամշակութային արժեքների պահպանմամբ զբաղվող կառույցները հորդորում են անաղարտ պահել մեր նախնիների ժառանգությունը, որը նաև գերեզմանոցներն են, ապա հակառակն է ասում 2006 թվականի փետրվարի 27-ին մեր հանրապետությունում ընդունված օրենքը, ըստ որի մասնակի փակված գերեզմանատներում թույլատրվում է կատարել հուղարկավորություն, եթե գերեզմանի համար կան ազատ տարածքներ կամ վերջին հուղարկավորությունը կատարվել է 15 տարի առաջ։ Անձամբ եք համոզում, որ այլևս հազի ոտքի ճանապարհները մնացը, իսկ ինչ մնում են նոր հուղարկավորություններին, ասենք, չեմ չապազանցնում, ունենք բազմատիվ գերեզմաններ, որտեղ հուղարկավորել են նախկին ընդդեմի շիրիմի վրա, որը ասենք 50-60 կամ չնայած այս օրվա դրությամբ կառավարության օրենք են տունել, որ 15-ից 20 տարի ավել մահացած վրա կարելի ուղարկավորել։ Ես մարդ չի կնասի, քսեր իմ գերեզմանոցը ես, մարդը մահացա բերեց։ Դա բանակար կավերեմ, որ կարողանաս հեշտ ես կանքա։ Ճաղերով քաշատ է, նայեք մի ճաղի, դե հողարը այդ է մարդը։ Ճաղերով զարգա, դա։ Ես ճաղերը, որտեղի ճաղեր է։ Վերադառնալով գերեզմանատների տարածքների ընդլայնման խնդրին, նշենք, որ ոչ միայն գերեզմանատներում նույնիսկ ոտքի ճամփա չի մնացել, այլև դրանք հատել են բոլոր սահմանները, հասնելով բնակելի տների պարիսպներին։ Ըստ էության, առաջին և երկրորդ գերեզմանատներում 2008 թվականից նոր հողատկացումներ չեն իրականացվել։ Շիրակ գերեզմանատանը ևս ազատ տարածքներ չկան, սակայն առայժմ նախատեսում է հողատկացումներ իրականացնել միայն այստեղ։ Հողատկացումներն էլ իրենց հերթին խնդիրներ են հարուցում գերեզմանատերերի համար։ Սալ քարեր են, սալեր են, գնացի փորձել ենք, տարել ենք մեր ճարտարապետին, մարզպետանի ճարտարապետն մեզ հետ եղել է, բաժնի պետ էր, խորհրդական էր, փոքր քաղաքապետն է մեզ հետ եղել, նայել ենք, որ հնարավորություն չկա, չի կարող մարդուն հարգավորել, հնար չկա։ Հողատկացումների հետ կապված խնդիրն առկա է ոչ միայն Գյումրիում, այլև հանրապետության մի շարք բնակավայրերում, այն լուծելու նպատակով արդեն հրավիրվել է համապատասխան ատյանների ուշադրությունը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Մարզային ամփոփագիր։